20-րդ դարակես Հայաստանը չուներ պարային մեծ կոլեկտիվ, որը պետք է պահպաներ ժողովրդական բարերը։ Գեորգի Ասատերյանը, Էդուարդ Մանուկյանն ու Խաչատուր Ավետիսյանը որոշեցին ստեղծել այդպիսի համույթ։ Հայտարարվեց մրցույթ։ Այս ու այն գործարանից ու դպրոցից եկան պարող ու պարել սիրող մարդիկ։ Նրանցից մեկն էլ հիմնադիր պարող Զենֆիրա Երիցյանն էր։ Ընտրվեցին 16 տղա, 14 աղջիկ, 8 երաժիշտ։ Ստեղծվեց Պարի պետական անսամբլը։ Հայտարարությունը տրվեց, որ կազմակերպվում է Պարի պետական անսամբլ։ 18-ից մինչև 24 տարեկան մարդկանց։ 18-ից 24։ Նա ինչքան երիտասարդներ կային, բոլորը հավաքվեցին։ Մեկը կանսերվի գործարանից, մյուսը կարի գործարանից, տարբեր գործարաններից, որոնք սիրում էին պարարվեստը։ Եվ որոնք պարում էին արդեն ինքնագործ խմբերում։ Այդքան էլ չէ, կային մարդիկ, որ ընդհանրապես գաղափար չունեին, բայց ուզում էին մասնակցել։ Բավական մեծ էր կոնկուրսը, ու հրաման տվեցին, որ ընդունել այդ մարդկանց, ովքեր որ պիտանի են ավելի շատ։ Ու փորձերը սկսվեցին։ Եվ Լենինականի բալետմեստերը Շաբոյան Աղասը։ Շաբոյան Աղասը։ Մոտեցավ Էդվարդ Մանուկյանին, ասեց. Էջիկ ջան, ապրես, ինչ-որ մենք երազում էինք, վերջի մենք ունեցանք Պարի պետական անսամբլ, որը շատ կարևոր է։ Հիշում ես, բեմադրեցինք, քո հետևից թաշկոնակով ընկած ման էի գալի, և ենքան մանեկամ իշև բռնեցի։ Էդվարդ Վագանիչն էր այդ ժամանակ ղեկավարը։ Դա արդեն 1950 թվականներ էր, նշանվեցինք, ամուսնացանք։ Խանդում էիր ինձ։ Խանդում։ Հա։ Չէ։ Մինչ խանդելու բանես։ Բայց մենք այդպես բաներ չենք ունեցել։ Կոլեկտիվը օր-օրի կայանում էր ու երազանքի կոլեկտիվ դառնում պարողների համար։ Հարություն Կարապետյանն այստեղ եկավ Թաթուլ Ալթունյանի երգի Պարի անսամբլից։ Ինձ համար շատ հարազատ կոլեկտիվ է մինչև այսօր երգի Պարի անսամբլը, բայց իմ տեղը Պարի պետական անսամբլն էր։ Գնալն էլ շատ հապճեպ ստացվեց, դուրս եկի անսամբլից, արդեն Պարի պետական անսամբլը գնում էր Կիրովականը, ժամանակ Վանաձոր չէր համերգների, հունիսի 1-ն էր։ Եկա ֆիլհարմոնիա, տղեկ հետ կանգնած խոսում ենք, Խանամիրյանն ասեց, երբ ես գալի, ասի գնացեք եկեք գամ, ասեց չէ, հենց այսօր։ Ու գնացի տուն չուվակիներս վերցրեցի, այդ ծնգերի գուբկեքը բանը վերցրեցի ու եկա հետները գնացի առանց ծրագիրն իմանալու, մինչև հետ եկանք արդեն ծրագիրը պարում էին։ Պարի պետական անսամբլը մեր ժամանակ հասավ կոլեկտիվը մինչև 130 հոգի։ Ֆիլհարմոնիայի մուտքի մոտ Վանուշ Խանամիրյանի հետ ուրեմն մենք հանդիպում ենք։ Ինքը ասեց, ես ուզում եմ մի բան հարցնեմ։ Արդյոք դու կցանկանաս տեղափոխվես Պարի պետական անսամբլ։ Ես այդ տեղափոխումը կարող եմ կազմակերպել։ Հայրիկիս ասի Վանուշ Գերասիմիչը առաջարկեց, որ ես տեղափոխվեմ Պարի պետական անսամբլ։ Հայրս ինձ մի կողմ կանչեց, ասեց ես քեզ ներքին մի գաղտնիք ասեմ։ Թաթուլ Տիգրանիչին ուղարկելու են Ալթունյանին թոշակի, որը շատ ցավալի է։ Ես գտնում եմ, որ պետք է համաձայնվես։ Եվ այդ ուրեմն փոխադրումը տեղի ունեցավ։ Սովորել եմ Մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետի պարային բաժնում եւ քննությունից հետո ընկերուս հետ որոշել էի գալ Պարի պետական, որ ինքը պարում էր Պարի պետականում, հարցրեցին պարուհի այս աղջիկը եւ այդպես որոշեցին, որ
փորձնական վերցնեն ինձ այստեղ աշխատանքի։ Այստեղ մթնոլորտը շատ ջերմ է եւ միանգամից ինտեգրվում է կոլեկտիվ։ Այստեղ մեծերը նույնպես օգնում են, որ երիտասարդ սերունդը ինտեգրվի, սովորի կուլտուրան, դաստիարակվի այստեղ։ «1958 թվականից մինչ օրս Հայաստանը տեսավ գրաքննությունից խոսքի ազատություն։ Ամբողջ ընթացքում կոլեկտիվը հավատարիմ մնաց իր կոչմանը։ Պարն ու երաժշտությունը ուսուսի տված ակտիվ էին պահում մեր մշակույթը։ Պարային կոլեկտիվի երաժշտական մասի ղեկավարը Խաչատուր Ավետիսյանն էր։ Իր օրոք կար օրինակ բաս ունեին, կարծեմ դոմբրա կար, բաս, հետագայում եղավ կոնտրաբաս, այդ կոնտրաբասը կտրում էին, դարձնում էին թավջութակի ծավալով, փոքր այսիկա, բայց նույն կոնտրաբասը։ Նրանք, բայց նույն գործիքները ֆլեյտա, շվի, դուդուկներ, կանոներ բոլորը կային։ Ես ասեմ ակարդիոնն էլ այն ժամանակ կար, Խաչատուր Ավետիսյանի ժամանակից։ Սա ժողովրդիկների անսամբլ չի։ Սա ուրիշ հնչողություն է։ Հա, կանոնադրության մեջ շեշտվում է պարիպետական անսամբլին երաժշտական մաս, չի նշում է ժողովրդիկների։ Այս խմբի հետ սինթեզել ենք, այսինքն իմ գալով դա ստացվեց, հենց սինթեզ, էլեկտրական, կասենք հիմա դե չի կարելի, բայց ես կասեի շատ լավ մերվել է, շատ։ Ընդհանրապես չի զգացում, որ սինթեզ նվագում է անսամբլի մեջ։ Ռոստովում համերգից հետո դուրս եկան ամուսիններ, կոնսերվատորիայի դասախոսներ, մոտեցան ինձ, ասեցին «У вас шикарные танцы, но какая у вас музыка»։ Պարախմբին նվագակցող երաժշտության ամեն գործիք պետք է ծառայի պարի կայացմանը։ Պարը, ենթադրենք լեզգին կա Խաչատրյանի կամ սրերով պարը, սա պետք է մեկնաբանվի, ոնց որ կա, այսինքն ոնց որ Խաչատրյանն է գրել, եւ դրան պետք է հասնել, եւ պետք է հաշվի առնել ուժը, օրկեստրի ուժը, անպայման։ Թույլ եղավ, պարը չի կայանա։ Վանուշ Խանամիրյանն ավարտում է իր բալետային կարիերան ու ընդունում այս կոլեկտիվը։ Կես դարից ավելի մնում է կոլեկտիվի հետ ու ստեղծում պարային գոհարներ։ Պարողներն էլ իրենց համարներում են անփոխարինելի։ Ռաշիդ Կարապետյան, Ալբերտ Կիզիրյան, Կարինե Ղազարյան, Սոֆի Դևոյան, Սուրեն Չանչուրյան, անուններն անթիվ են, մարդիկ անփոխարինելի։ Շոպարների պար բեմադրեցինք, յապնջիներ էր պետք։ Ես և ադմինիստրատորը գնացինք Կիրովական, այնտեղ այդ գործարանը կար։ Պատվիրեցինք 16 փափախ և 8 հատ յապնջի, հետո փայտեր սարքեցինք և հետո սկսվեց փորձերը։ Ասեմ հիշում ես, որ Վանիկը սկսում էր գորգորալ մեր տղաների վրա կամ բան կյակյամներ ամեն ինչ ասում են, բայց մենք պատվար էին կանգնում տղաներին, չէ Վանուշ Գերասիմիչ ինքը լավն է, այս կողմենքու բան, մի կերպ ստիպված ինքը ընդունում էր դա։ Վանուշը եկավ կոնկուրս արեց և տղաներից 30%-ը կրճատվեց, 30%-ը հին տղաների դուրս մնացին։ Առաջի օրվանից ինքը արդեն բեմադրություններ անում, կակաչները արդեն բեմադրվել էին, երբ ես եկա, Բերտ պարը վերանայվել էր, փոխվել էր։
ավելի մասսայական, ավելի մեծ քանակով տղաներ եւ այլն։ Միայն անհատվածը չէր, որ պետք է բերդ կառուցեին, այլ կար խորեգրաֆիա եւ մուտքը եւ բարը եւ այլն։ Բարի պետականի պարային գանձերը մեկը մյուսի հետևից լցրին ժողովրդի կյանքը։ Հանդիսատեսը բիսը կոկորդում նայում էր համերգներն ու ստիպում պարողներին էլի ու էլի պարել։ Հանրապետության վաստակավոր արտիստուհի Սոֆա Դավոյան։ Գիտեք ինչ, պարողին ղեկավարը պիտի գտնի ինչ պարացնի։ Կարող է դու տեխնիկապես շատ լավ պարող լինես, բայց ղեկավարը քեզ այդ տեղը դնի դու չկարողանաս պարես։ Մեր Չանչուրյան Սուրիկի նման հմայքով պարող երևի ոչ թե Հայաստանում, այլ սովետական միությունում չի եղել։ Ինչի համար։ Իր արտաքին տեսքը, ասենք բերդը որ քաշում էր, դուրս էր գալի բերդը գիծը քաշում էր, արդեն ժողովուրդը ծափահարությունը գնում էր։ Այդ ինձ այդ տեղում ես չի կարա պարեի։ Ոչ մեկը չէր կարա պարեր, փոխարինող, որ ասում են անփոխարինելի մարդ չկա, կա տեղեր, որ իրոք անփոխարինելի մարդիկ կան։ Նույնը կինտոներում, Սուրիկը, տես քթած էր, նույնը Սարդարաբադում։ Մեր Զորիկը, Զաքարյան Զորիկ ունենք։ Կինտոների առաջի բեմադրության ժամանակ Խանամիրյանը որ բեմադրեց, Խանամիրյանը ռիսունկեքն էր դրել։ Տղեկը ամեն մեկ իրանց էսքիզները, Ալբերտ ունենք Կիզիրյան, նա իր տեղը, Սուրիկը ամեն մեկը իր տեղը քթավ իր ոճով, հասկանում եք, դրա համար 72 թվից մինչև այսօր կինտոյա գնում բեմի վրա։ Ժողովուրդը գալիս էր կինտո նայելու, ժողովուրդը գալիս էր Սարդարաբադ նայելու։ Սուրիկը Սարդարաբադում բան պարում էր, ոնց որ մենք բոլորս հավասար, վերջում մի հատ շրջանում կանգնում էր, չէ, բայց այդ կանգնելը, այդ պատտվել այդ իր բոյը բանը լրիվ փոխում էր։ Տեխնիկայի հարց չկար այնտեղ կար հմայք կար։ Հետաքրքիր պատմություն կա, երբ որ մեծ եղբայրը Սարաջանական տեսել են բեմի վրա հայրիկին, վեր էր կացել ամբողջ դալիճով օպերային թատրոնում եւ ֆռացել էր ժողովրդին, գոռացել էր «Это мой папа, это мой папа»։ Որ մեկ ասում են ամենալավ պարող, ասում եմ ամենալավ պարող գոյություն չունի։ Ամեն մեկ իր տեղ ունի անսամբլում։ Այդ դրա համար էր իմ տեղը բարի անսամբլում։ 4 մենապարուհի ենք ունեցել անսամբլում, բայց Այդայի թրերով պար 25 տարի Այդան Սուսերով պարա պարա, թե երկի բարի անսամբլում, թե բարի անսամբլում։ Ալթունյանի անվան երգի բարի անսամբլում Ազատ Ղարիբյանի բեմադրությամբ սրերով պարը 6 տարի պարելուց հետո եկավ Պարի պետականում Խանամիրյանի Սուսերով պարը պարելու ժամանակը։ Դա շարունակվեց 17 տարի։ Ձեզ ասեմ 7084 անգամ ես կատարել եմ այդ պարը։ Մենք մեկնում ենք Եվրոպա, արդեն բոլորս բացված ենք, ռազմինկա եւ այլն, թրիչկի հատվածը ես անում էի, ես շարունակեցի ոչ թե 16, ես շարունակեցի թրիչկը մինչև 30, ոնց որ մեկը ինձ ասեց շարունակի, սիրտս բերանիցս դուրս էր գալի, բայց ես կատարեցի եւ դա եղավ մի նոր տարբերակ, որը հաստատվեց մինչև իմ հերանալը անսամբլից, մինչև ես անցաթոշակի, այդ ուրեմն Սուրերով պարը կատարվում էր միայն 30 թռիչքով։ Եվ ամենամեծ կարևոր հանգամանքը նա է, որ այդ դինամիկ երաժշտությունը պահանջում է լավ շնչառություն։ Շնչահեղձ չես կարող լինել։ Մանավանդ եթե դա հաջողված համար է, անպայման դա պետք է կրկնվի։ 17 տարվա ընթացքում միայն մեկ անգամ է պարոհին շնչահեղձ եղել ու բիս չի պարել։ Բոլիվիայում, երբ գտնվում էին ծովի մակերևույթից 3500 մետր բարձրության վրա։ Հետնաբեմում շնչադիմակներով էին շրջում։ Վանուշ Գերասիմիչը բազմաթիվ աշխույժ համարներից հրաժարվել էր,
սուսերով պարը չէր կարող խանել ծրագրից։ Վալոդյայի դեմքը 3 հատ էր, այսենց։ Ես ասի, որ պետքա ուղիղ վերջացնեմ ռամպայի կենտրոնը, չեմ կարող ընկնել։ Այդ բանը կար մեջս, զգում էի, որ այսենց, այն որ շունչդ կտրվում է։ Ես վերջացրեցի, թե ոնց եմ գլուխ տվել եւ ոնց եմ ոտքերս խմորային վիճակով քաշ տվել ավանսցենայով եւ կուլիսում ընկել եմ։ Պարուհիներից Լյուդմիլա Գրիգորյանը միայն այն վիճակից, որ իմ ուշկա անցավ, իր ուշկը այնտեղ անցավ, այ այդա ասեցու, այդ աղջկա ուշկա անցավ։ Մի խոսքով։ Վանուշ Խանամիրյանի ստեղծագործական կյանքն ավարտվեց։ Նրան փոխարինեց խմբի ամենախարիզմատիկ պարողներից Սուրեն Չանչուրյանը։ Նրանից հետո ևս պարային գոհարներ ստեղծվեցին։ Հրավիրում ենք տարբեր բեմադրիչների, որ ձեռագիրը տարբերվի համերգի ընթացքում։ Վանուշ Խանամիրյանը բեմադրեց իր վերջի նմուշներից իշխանապարը, Ռուդոլֆ Խառատյանը բեմադրել է Քրմույները, հրավիրել են Գյումրիից, Սամվելին Գասպարյան բեմադրեց Գյումրվա կոլորիտը, բեմադրել ենք նաև վրացական պար, հրավիրել եմ Սուխիշվիլի Ռամիշվիլի անսամբլից պարողներ եկել են բեմադրությունն արել, որտեղ պարի պետական անսամբլը հենց կանոնադրությունով ունի փաստացի, որ պետք է օտարազգերի պարային նմուշներ ցուցադրենք։ Նախ ասեմ, բեմադրական աշխատանքը շատ համ տանջալի է, համ շատ գեղեցիկ է ինքը։ Մեկ-մեկ քայլելուց կանգնում եմ, շարժում եմ, անում, ասում կարող ես մարդիկ ասեն, ես գիժ է, ես ճանապարհի կամ էլ մեքենան քաշում եմ մի կողմի վրա կանգնացնում եմ, մի հատ մտովի անցնում եմ, նորը բեմադրություն եմ անում, չէ՞ օրինակ, ենթադրենք։ Ասում եմ աղջիկեր կամ օգնեք, մարդիկ ինչ որ միտեղ, չէ՞։ Տեսնում եմ, լավ շարժում է ցույց տալիս։ Հա, ասում եմ, լավ է, բայց ես այս շարժման վրա շարժում եմ ավելացնում մարդեն, հասկանում եք, լրիվ բերում եմ, գցում եմ ոնց որ տեղը, մատուցում եմ իր շարժումը, մի քիչ ավելացրած փոխանցում եմ իր։ Բալետմայստերները պարի ծնունդը ընդունում են դահլիճում եւ ուղարկում հանդիսատեսին։ Պարը դառնում է հանդիսատեսինը, իսկ բալետմեյստերը երբեք հանդիսատես չի դառնում։ Ես միշտ, այսինքն, եթե ծրագրի մեջ կա 16 համար, իմացեք, ես կուլիսներում 16 համարը պարում եմ իրանց հետ միասին։ Իրանք ասում են հոգնում են, մեկ-մեկ որ ասում են մայր տղա կամ այասի։ Դու մի հատ պարում ես, գնում ես հանգստանում, բայց ես քեզանից հետո նորից պարում եմ։ Չէ, ես չեմ կարողանում գնամ դալիճ դստեմ նայեմ։
Նախորդ դարում պարողը պարում էր ու դա իր ապրուստի հիմնական միջոցն էր։ Դարը փոխվեց։ Այսօր պետական ու մեծ կոլեկտիվներում չեք գտնի գոնե մեկին, որը միայն իր պարով կարողանում է ապրել։ Այն ժամանակվա պարույները զուտ ապրում էին իրանց բարի անսամբլով։ Դա է իրանց առաջնային աշխատանքներ եւ վերջ։ Հիմա մարդիկ աշխատում են 2 աշխատանքի, 3 աշխատանքի վրա, որ կարողանան իրենց կյանքը ապահովեն։ Կարող ունեմ, որ երկրորդ տեղն է աշխատում, հոգնա, ջարդված, գալիս է, չգիտես այդ մարդուն ինչ ասես։ Մարդ ընտանիք է պահում, ինչ կարող եմ ես ասել այդ մարդուն։ Բայց մի բանով համոզված եմ, որ մտնում են բեմ, որ մետ ամեն ինչը մոռացվում է, գնում է։ Այ դրանից շնորհակալ եմ մեր տղաներից ու աղջիկներից։ Հիմա առավել եւս այս վերջին տարիներին մենք շատ ենք համերգներ տալիս, այսինքն տարվա ընթացքում յուրաքանչյուր ամսվա մեջ 2 համերգ, որ պարտադիր ենք ունենում։ Ժամանակին ամսական 14 համերգ ուներ կոլեկտիվը։ Դրան գումարվում էին շրջագայությունները։ Մոտ 50 երկրում եղել է անսամբլը։ Անգամ 100-օրյա ճամփորդություններ են ունեցել։ Կարճ ասած, երազանք նոր սերնդի համար։ Չիրում մի քաղաք կար, որը կոմունիստների քաղաք էր։ Այն ժամանակ սովետական միությունը ընկերություններ անում եւ ասացին պիտի գնանք համերգի։ Դե տնօրեն չէր եկել, ես էի, համ պարում էի, համ տնօրենն էի։ Վանուշ Խանամերյանի հետ գնացինք այդ դալիճը նայելու։ Գնանք տեսենք սարսադաշտ է։ Ես Վանուշը, «Վայ, ես ինչ պետք է անենք», բան ասի, «Դե ինչ անենք, պիտի պարենք, ո՞նց անենք»։ Ասի միտք ծագեց, ասի, «Խալիներ փռենք» ու վրան պարենք, «Վայ, մինաժան փաթաթվել է, պատշում ասում, ես ինչ լավ միտք ասի»։ Էռնակետորերը, հա, Այո։ Մենք հիշելու բան ունենք։ Ես գիտես ինչն եմ հիշում մեր համերգից ամենալավը, որ արդեն վերջի տարիներն էր, էլի, երբ որ գնացինք, շահը ներկա եղավ մեր համերգին։ Ո՞վ։ Շահը։ Շահը, Իրան, Պարսկաստան, Պարսկաստան եւ տղաների մուտքը։ Ուրեմն մինչև այդ դե Հովանես Բադալյանն էր մեզ հետ, եթե հիշում ես, նա էր Չէ, մենակ Բադալյան։ Բադալյանը եւ մորը պետք է հանդիպեր, երկար տարիներ չէր տեսել, հուզված էինք բոլորս էլ բան, ասեմ երեխեք ձեզ հավաքեք, մի լաց եղեք բան, ու ես ինքս հոնքուր լաց եմ լինում։ Մեկ էլ տղաների մոտ դհոլները սկսեցին ու տղաները անդրով բերդը դուրս եկան։ Մի ծափահարություն, մի ոտքի կանգնեցին բոլոր, դահլիճը ոտքի էր կանգնել։ Շրջագայությունը հենց պարողին պարող է սարքում, միջակից բարձրացնում է որակը, որտեղ շփվում է, տեսնում է տարբեր երկրներում, տարբեր երկրների հետ, անսամբլների հետ շփվում է։ Մեկ ես ասում եմ, մենք պարում ենք, մենք մեզ ծափ ենք տալիս, ասում ենք ապրեք ժողովուրդ ջան, թողում գնանք։ Չէ, պարողը պետքա դուրս գա, պարողը պետքա շրջագայ, պարողը պետքա տեսնի։ Կային տարիներ, որ մենք ավելի շատ ենք շրջագայում, իհարկե շատ ափսոս, որ հիմա նման հնարավորություն չկա, քանի որ դժվարացել է մեկնել մեծ կոլեկտիվ ենք մենք եւ միշտ չի որ ստացվում է արտերկիր մեկնել։ Իհարկե այդ տարիները, որ մենք մեկնում ենք, շատ հետաքրքիր էր անցնում, այսպես արդեն ուրիշ հայացքներով, ավելի այսպես ուրախ, յուրաքանչյուրից ինչ-որ հիշողությունները վերադառնում ենք եւ մեկ տարվա ընթացքում մենք այդ ապրումների մեջ ենք։ Հիմա իհարկե այդպես չէ։ Շրջագայությունները գրեթե միշտ համեմված են լինում զավեշտներով ու վնասվածքներով։ Պարային կոլեկտիվների համար դա շատ սովորական է։
69 թիվն էր Թիֆլիսում բաց ֆիլհարմոնիայի բեմում, ծնգերիս բան չէի դրել, մեղը մտածում գս տենց է։ Աշխատեցինք, բայց չենք կոտրվում, սիրում ենք որտեղ աշխատում ենք, որտեղ ինչ վիճակում ուզում ալի պիտի աշխատես, պիտի անպայման պիտի աշխատես։ Ուրեմն սուրերով բարի ամենակրեշչենդո ամենազորավոր հատվածը դա մի տեղում թռիչքներն էր, տղաները շրջանով պտտվում էին, ամեն անգամ հատվածին էին խփում, երբ որ ես ուրեմն օթում էի։ Մեկ անգամ այդ ճշգրտությունը խախտվեց, որտեղ նոր պարող ունեին, շատ լարված էր եւ ինքը զատակտ խփեց այն ժամանակ հատակին ուշացումով, երբ որ ես ներքև եւ այս երկու ախիլներից թուրը իսկապես իրական մետաղից էր, բավական սուր էր, պետք է ասեմ։ Ես չեմ զգացել, ես բացարձակ ուղղակի մի մոմենտ ցավ զգացի, բարը վերջացրեցինք, ես դուրս եկա, նորից հետ եկա, բիսը parեցի ու ես տեսա, որ ամբողջ իմ տապիճկաները արյունոտվել էր։ Բեմում ունեինք վրացական պար, որի ժամանակ հենց ուղիղ այսպես ընկել եմ բեմի վրա եւ ոնց եմ բարձացել, ես չեմ հիշում, ինչ արագությամբ, որ անգամ շատ մարդիկ չէին նկատել, որ ես այդպես տեղը տեղին, այսպես բեմի վրա ընկել եմ։ Պարային հանգստի մեկնելը արտիստի համար նոր կյանքի սկիզբ է։ Շատերը հաճախ այդպես էլ չեն հարմարվում նոր կյանքին։ Ութանասունյոթ թվի մայիսի 13 հետո թոշակը ձևակերպել էի, բայց Խանավերյան չէր թողնում որ գնա, 2 տարի ու կեսը լավ էր մնացի ես, շատ դժվար էր, մինչև այսօր է դժվար է։ Ես դեռ 2 տարի ունեի, որպեսզի իմ պայմանագիրը ավարտվեր։ Ես որ մտա Վանժ Գերասիմովիչին ասում, Վանժ Գերասիմովիչ մի բան պետք է ձեզ հետ քննարկեմ, ես ուզում եմ անցնեմ թոշակի։ Ինքը սենց աչքերը մեծացավ, ասեց ինչ ես ասում, ես ինչ խոսակցություն է։ Ուզում եմ գնամ այն ժամանակ, երբ որ դեռ բոլորը կասեն, հիանալի ֆորմայի մեջ ես, ոչ գերացած ես, ոչ մի բանը չի փոխվել, հաղթահարում ես սուսերով բարը լիարժեք, ասի ես ուզում եմ այդպես ինձ հիշեն։ Ինքս չեմ պատկերացնում իմ կյանքը առանց պարարվեստի, իմ աշխատանքի, արդեն երկար չեմ աշխատի, քանի որ գա մի ժամանակ, որ մենք անպայման պետք է մեր տեղը զիջենք, բեմը նույնպես դա պահանջում է։ Ես էլ չունեմ, որևիցե մեկը լինի, իրոք պատիվը աշխատել մի կոլեկտիվում, որը որ կոչվում է Հայաստանի պարիպետական անսամբլ։ Թե պարի անսամբլը, թե երգի պարի անսամբլը ազգ է ներկայացնում աշխարհին։ Տիգրան Պետրոսյանով ճանաչեցին, չէ՞, ժամանակին հայերին, շատ տեղեր կար, որ չեն ճանաչում։ Պարիպետական անսամբլներով, ժողովրդական արվեստով, ոչ թե միայն պարիպետ, ժողովրդական արվեստով են ազգին ճանաչում։ Հերոս են, որ պահում են ազգային մշակույթը, պարային արվեստը, երաժշտական արվեստը պահում են, դա հերոսություն է։ Ես կասեի, բրավո։